Ստացվում է, մենք որոշակի քանակությամբ ջուր են գնում, երբ սառեցված է։ Ներմուծված սառեցված հավի միսը հաճախ ներարկվում է ջրով։ Մասնագետների կարծիքով ջրով լցված թռչնամիսը վնասակար չէ մարդու առողջության համար։ Այս դեպքում արտադրողների հիմնական նպատակը արտադրանքի քաշը մեծացնելն ու ավելի շատ շահույթ ստանալն է, ինչի արդյունքում սպառողը մնում է խաբված։ Ջրով լցված հավի քաշը միջին հաշվով պակասում է առնվազն 200-ից 300 գրամով։ Փոքրանում է, հենց մի փոքր հալվումը ջուրը դուրս է գալիս և փոքրանում է։ Գիտեմ, որ ինչ-որ բաներով են լցոնում այս հավերին, ուստի ես չեմ կարող վստահել և ավելի հաճախ տնական հավ եմ գնում։ Թռչնաբուծական ոլորտը հաստատում է, որ իրացման ցանցում վաճառվում է մեծ քանակությամբ ջուր պարունակող սառեցված հավ։ Նրանց մի մասն ասում է, որ կարգափոխման գործարկման արդյունքում սպառողները ջրով ներարկված հավի համար այլևս չեն վճարի, սակայն ըստ նրան ջրի պարունակության անկման հաշվին սառեցված հավի գինը կարող է աճել 10-ից 15%-ով։ Ներմուծողների մեծ մասը, ում հետ Մոամբեն փորձեց կապ հաստատել, հրաժարվեցին կատարել հեռուստատեսային մեկնաբանություն։ Արտադրողի համար հեշտ է գնել հատուկ սարքավորում, որի միջոցով հավի մեջ ջուր կներարկվի, այսինքն հատուկ ասեղներ կամ որոնք թույլ են տալիս ջուրը ներարկել հավի մեջ։ Հետևաբար, երբ սպառողները հավի միս են գնում, շատերը նկատում են, որ հավի միսը փոքրանում է, սպառողը շարունակում է խապված մնալ, քանի որ վճարում է մսի համար, թեպետ նա գնում է միս, որին ավելացված է ջուր։ Եղել են դեպքեր, երբ ջրի պարունակությունը հասել է մինչև 15%-ի, նրանք ստիպված կլինեն այն իջեցնել 5%-ով, բայց մսամթերքի գինը կթանկանա։ Եթե նախկինում 1 կիլոգրամ հավի բուդը սպառողը գնում էր 3 լարիով, իրականում այդ 3 լարին նա վճարում էր 700 գրամի դիմաց, այլ ոչ թե 1 կիլոգրամի։ Թե ինչպես է վերամշակման գործարաններում հավի միսը ներարկվում ջրով, այս գործընթացը պատկերող կադրերը համացանցում մի քանի անգամ տարածվել էին տարբեր երկրներում գործող արտադրամասերից։ Չնայած եվրոպական երկրներում թռչնամսի մեջ ջրի պարունակության չափանիշները խստորեն սահմանված են, օրենքը չի արգելում ջրով լցոնված թռչնամսի ներմուծումը այն երկրներ, որտեղ այդպիսի մթերքի իրացումը չի արգելվում։ Վրաստանում արդեն 2 շաբաթ է գործարկվել է սպառողների իրավունքները պաշտպանող կանոնակարգը։ Շուկան կվերահսկվի անմիջապես սննդի ազգային գործակալություն է, ինչը նշանակում է, որ պատահական կվերցվեն նմուշներ և այդ նմուշներում կուսումնասիրվի ջրի պարունակությունը։ Տեխնիկական կանոնակարգն ուժի մեջ է մտել փետրվար ամսից և առաջնահերթ նախատեսում է մաքսակետում ապրանքների վերահսկողությունը։ Թռչնամիզ ներմուծելու ժամանակ կստուգվեն կցված փաստաթղթերը, որտեղ գրառված կլինի նաև ջրի պարունակության մասին տեղեկատվությունը։ Դրանք պատահականության սկզբունքով նմուշարվելու և ստուգվելու են նաև սննդի ազգային գործակալության հավատարագրված լաբորատորիայում։ Եթե պարզվի, որ ներմուծվող մսամթերքի մեջ ջրի պարունակությունը գերազանցում է 5%-ը, այդպիսի սառեցված թռչնամիզն այլևս երկիր չի ներմուծվի և կդառնա վերադարձման ենթակա։ Տեղական արտադրանքը կվերահսկվի նույն սկզբունքով։ Սննդի ազգային գործակալության անասնաբույժները տեղում անմիջականորեն կստուգեն մորթած հավի մեջ ջրի պարունակությունը և միայն դրանից հետո կթույլատրվի շուկայահանման։ Եթե պարզվի, որ շուկայահանված թռչնամսում կամ դրա կտորտանքներում 5%-ից ավելի է, ապա առաջին հերթին պարտադիր է պիտականշումը, վրան կլինի գրված, որ ջրի պարունակությունը գերազանցում է թույլատրելի չափը, եթե նման դեպքերը հաճախակի դառնան նույն արտադրողի կողմից, ապա սննդի ազգային գործակալությունը կարող է սահմանել ավելի խիստ պատժամիջոցներ, ինչպիսին օրինակ շուկայահանման արգելքն է։ Ըստ գյուղատնտեսության նախարարության 2025 թվականից սառեցված հավի մսի մեջ ջրի պարունակության թույլատրելի նորմը էլ ավելի կկրճատվի։ Պարտադիր կդառնա նաև պիտակի վրա նշել սառեցման եղանակը։ Ջրասառեցման դեպքում պարունակության առավելագույն շեմը կդառնա 3.5%։